Բաքվում արևի 24 բակից էի, այդտեղ 1000-ից ավելի մարդ էր բնակվում տարբեր ազգության, նույնիսկ տան դռները չէինք փակում, եթե հարևանի հեռախոսի զանգը հնչեր, կարող էի գնալ ինքս պատասխանել, կամ եթե թեյնիկը եռար, հարևանը կարող էր մտնել անջատել։ Մեկ գիշերում հայի ամենամոտ հարևանը թշնամի դարձավ։ 1990-ի հունվարի 13-ից 19 փողոցներում հայերի արյան հեղեղներ էին։ Այդ ամենը կատարվում էր իրավապահ մարմինների աչքի առաջ։ Ռուսաստանում ապաստան գտած ականատեսներն են պատմում։ Բաքվում 250,000 հայ էր բնակվում, տեղահանվեցին, սպանվեցին, ոմանք էլ անհետ կորան։ Основной բանը երբ վախը հայերի մեջ, որ տեսել են, որ ոստիկանները արդեն իրանց չեն օգնում։ Հատե տեղա վախ է եղել։ Սկզբից ասել են սովետական միությունն է, սովետական իշխանությունն է, այստեղ միլիցիա կդիմենք, պրոկուրատուրա կդիմենք, որ հասկացել են, որ ոչ միլիցիա, ոչ ԿԳԲ, ոչ ՄՎԴ, ոչ պրոկուրատուրա չի աշխատում, արդեն տեղ հասկացել են, որ հարկավերա շուտ դուրս եկած։ Մարդկա էդ էլ չի հասկացել, մնացել է միջև վերջ։ Հատե ես ասում եմ, իրանք շատ ասենք վնասը իրանք են ստացել։ Էրիկը համոզված է, իշխանություններից ներքին հրաման կար ոչնչացնել տեղի հայերին։ Մի երկու դատ լիներ, որ ասենք ստեղ ինչ-որ էս փողոցում հայ են ջարդել կամ խփել, այս մարդուն դատել են, լրիվ կսառնվեր, լրիվ վիճակը կհանգստանար։ Բայց տեսել են, որ չէ, նաբարոտ էլի ագունում, արդեն ասեն, դե որ իրանց կարելի է մեզ էլ կարելի է։ Ամերիկացի իրավաբան Սկոթ Հորտոնը դեռ տարիներ առաջ թեմայի շուրջ իր ուսումնասիրություններն է կատարել։ Հայերի դեմ ադրբեջանական ճնշումներին ծանոթ է դեռևս Գետաշենի դեպքերից, փաստահավաք խմբում է եղել։ Համոզված է Ադրբեջանի ժող ճակատն էր այս ջարդերի հեղինակը, որը գործում էր երկրի անվտանգության մարմինների հովանավորությամբ։ Ես հիշում եմ մեծ թվով կասկածներ կային, որ այնինչ Բաքվում տեղի ունեցավ չէր կարող կատարվել առանց առնվազն կառավարական շրջանակների որոշակի հանդուրժ ժողականության։ Անկեղծ ասած չունեմ զգացողություն, որ նրանց հետևում Այազ Մութալիբովն էր։ Կարծում եմ դա ավելի շատ պետական անվտանգության մարմիններում աշխատող տարրերն էին, որոնք ցանկանում էին անկայունություն հրահրել։ Փողոցային խաժամուժն էր, որ կոտորեց հայերին, նաև հակառուսական ու հակահրեական դրսևորումներ կային։ Սկոթ Հորտոնը եղել է նաև ԱՄՆ-ում Անդրեյ Սախարովի փաստաբանը, վերհիշում է մեծ գիտնականի խոսքերը։ Եթե Ադրբեջանի համար Ղարաբաղը պատվախնդրության հարց է, ապա Հայաստանի համար լինել չլինելու։ Ֆրանսիացի քաղաքագետ Միշել Մարյանը Բաքվում հայերի դեմ բռնությունները համարում է Սումգայիթի ջարդերի շարունակությունը, նույն ոճով, նույն ձեռագրով ու նույն նպատակով։ Կարծում է դա Ադրբեջանի պատասխանն էր Ղարաբաղը Հայաստանի միացնելու համար ոտքի կանգնած ժողովրդի պահանջի։ Nous avons demandé à des maires de grandes villes. Հիշում եմ, թե ինչպես են 88-ին ֆրանսիական 11 քաղաքների ղեկավարները երաշխավոր դարձել, որ ազատ արձակվեն Ղարաբաղ կոմիտեի 11 անդամները։ Օրինակ այդ ժամանակ Փարիզի քաղաքապետ Ժակ Շիրակը դարձավ Լևոն Տեր-Պետրոսյանի երաշխավորը։ Մենք մշտապես ձգտում ենք, որ Հայաստանում ծավալվող շարժումը հասկացված լիներ եւ աջակցություն ստանար Ֆրանսիայում եւ հենց այդ նպատակով էր, որ Բաքվի ջարդերի ժամանակ մենք ցանկացանք, որ դրանք լայն արձագանք ստանան բազմաթիվ մտավորականների տարբեր հաստատությունների շրջանում։ Ֆրանսիացի պատմաբան Իվ Տերնոնն էլ ընդգծում է, Ադրբեջանի հայատյացությունը մեկ դարի պատմություն ունի։ Հիշատակում է 1905-ի ռուսական հեղափոխության օրերին տեղի ունեցած հայերի ջարդը Բաքվում, հետո 1918-ի կոտորածը եւ թուրքական զորքը Բաքու գնաց։ Parler de cette question des rapports entre l'Arménie et l'Azerbaïdjan. Հայաստանի եւ Արցախի միջև կապի մասին խոսելիս պետք է իմանալ, որ մենք ստի շրջանի մեջ ենք։ Սուտ, որը սկսել է գրեթե 1 դար առաջ հայոց ցեղասպանության շղթմամբ, այսպիսով ստի 1 դար Թուրքիայի կողմից եւս 1 դարյա սուտ Ադրբեջանի կողմից։ Սա շատ է եւ ակնհայտ է, որ Ալիևների կլանը եւ ամբողջ կառավարությունը, որը համախմբված է այդ կլանի շուրջ, մասնագիտացված են հայերին ատելու մեջ։ Իվ Տերնոնի հետազոտությունները վկայում են, նույնիսկ Խորհրդային Միության ամենածանր ժամանակաշրջանում Խորհրդային Հայաստանը երբեք չի դադարել Ղարաբաղը պահանջել։ Ֆրանսիացի պատմաբանը համոզված է, դրա բարոյական իրավունքը միանգամայն ուներ։ Հաստացի Ղարաբաղը նրան է պատկանում։ 1919-ից 21 թվականներին այն պոկել ու արհեստականորեն միացրել էին Ադրբեջանին։ Le régime Aliyev Հայերի հանդեպ Ադրբեջանում ատելության եւ ստի էջ բացվեց Խորհրդային Միության փլուզումից հետո, երբ իշխանության եկավ Ալիևների կլանը։ Ալիևի ռեժիմը Թուրքիայի աջակցության մշտական սպառնալիք է հատկապես ատելության եւ ստի համակարգը, որը դեռ չի հաղթահարվել։
Հայոց ցեղասպանության մասին 6-ից ավելի աշխատությունների հեղինակ պրոֆեսորը համոզված է, Արցախն ամբողջությամբ հայկական հանրապետություն է մնում, նույնիսկ այն պարագայում, եթե ոչ ոք այն չի ճանաչում։ Հասմիկ Առաքելյան, Մերի Եգորյան, Հայկ Արամ Նահապետյան, Նարեթ Հադևոսյան, Կիրակ Նորյալ լուրեր, Փարիզ, Մոսկվա, Վաշինգտոն, Երևան։